Խնդիրը հետևյալներ դատարանը ուղակի խուսափեց Սակունցի կողմից ներկայացվելիք միջնորդության քննարկումից, որտեղ ակնհայտ էր Սակունցին ինչ է միջնորդելու եւ ես կարծում եմ դա դուժող կողմի ընդհանուր դիրքորոշում է նաեւ, որ դատավարությունը տեղափոխվի, անցկացվի նորմալ պայմաններում այնտեղ, որտեղ պիտի անցկացվի, որովհետեւ այդ հիմնավորման հետ էլ մենք համաձայն չենք, թե ինչու է արդարադատության շահերից բխում, որ անցկացվի ռազմավազայի տարածքում։ Ըստ էության միջնորդությունը դրան էր վերաբերվելու։ Դատարանը իհարկե կարող էր այդ միջնորդությունը եւ պարտավոր էր հենց հիմա ունկնդրել, քննարկել, անցնել առաջ, սակայն իր գործողություններով այդ առումով սահմանափակեց միջնորդություն ներկայացնելու հնարավորությունը։ Այո, իհարկե, ակնհայտ է, ընդմիջում հայտարարվեց, բայց այս դահլիճում ապահովել պայմաններ, ես չեմ էլ պատկերացնում, դա ոնց կարելի անել։ Ոչ միայն մեր համար, հա, դատավարության բոլոր մասնակիցների համար, լրագրողների համար, այդ ու դալիճում գտնվողների համար։ Անկեղծ ասած, ինքնավարձակի հարցը պիտի քննարկվեր նիստի սկզբում, բայց դա տենց է, հա, որ չքննարկվեց։ Գիտեք ոնց, ես մենք միշտ փորձենք այս դատավարությանը գնահատականներ տալուց չափազանց զգուշ լինել, չափազանց զգուշ լինել, բայց այն, որ ինքնաբացարքի հարցը պիտի քննարկվեր հենց սկզբում նիստի, այլ ոչ թե հիմա ստացվում է, որ մի ամիս հետո պիտի քննարկվի, դա փաստ է։ Դե Պերմյակովի պահվածքը նորություն չէ, նախորդ իր վերաբերյալ ռուսական դատան քննվող քրեական գործում ինքնույն դիրքում նստած էր։ Ըստ էության ես ասեմ ձեզ հետևյալը, երբ որ համադրում ենք իր վարքագիծը դատաոգեբան փորձագետների եզրակացության հետ, որը ներկայացված է քրեական գործում ու հետագա փուլերում հրապարակվելու է, ապա այդտեղ կարող ենք նաև բացատրություն գտնել իր վարքագիծը։ Ինքը ունի որոշակի խնդիրներ։ Անկեղծ ասած, երբ որ նախաքննության փուլում դուժողի իրավաճորդի ներկայացուցիչներով միջնորդություն ներկայացրեցինք նրա նկատմամբ դատաոգեբանական և դատաոգեբուժական փորձագնություն նշանակել, դրա համար հիմք հանդիսացավ առաջին հերթին իր վարքագիծը, որ մենք տեսել էինք դատի ընթացքում։ Սոցիալական ցանցի գրառման մասին մենք իմացել ենք նախաքննության ավարտից հետո քրեական գործունեության ընթանալուց միայն։